Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքում հայտարարեց, որ իր և գլխավոր շտաբի միջև ստեղծված իրավիճակի համար մեղավոր են նախկինները։ Նա հայտարարեց, որ Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյանի հորդորով է պահանջել իր հրաժարականը։ Ուզում եմ ասել առանց ՍԹՎ տանկերի գլխավոր շտաբի հայտարարությունը այդ թվում 2008 թվականի իշխող շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Սա ուզում եմ ասել առանց ՍԹՎ տանկերի։ Սա ոչ թե կռահում է, այլ կոնկրետ հիմնավորված հանգամանք, այլոց շարքում, այդ թվում Սերժ Սարգսյանն է զինված ուժերի որոշ գեներալների շրջանում է իր ազդեցությունը օգտագործելով նրանց փորձել դրդել դուրս գալ պետության ու ժողովրդի դեմ։ Փաշինյանի պնդմամբ Գասպարյանը կարմիր գիծը դեռ չի անցել։ Նա համարում է, որ Օնիկ Գասպարյանը պետք է հրաժարական տա, որովհետև նա զինված ուժերը ներքաշել է քաղաքական գործընթացների մեջ։ Իր հրաժարականի պահանջով հայտարարությունը ստորագրած մյուս զինվորականները կարող են շարունակել աշխատել։ Այս հանգամանքը ամենևին զինված ուժերում վենդետաների հիմք պետք է չտա։ Փառք Աստծո, փառք Աստծո, այս պահի դրությամբ զինված ուժերը և Օնիկ Գասպարյանը կարմիր գծեր չեն հատել։ Եվ ես ուզում եմ համոզմունք հայտնել, որ չեն էլ հատի։ Մատնանշելով առավոտյան կայացած անվտանգության խորհրդի հայտարարությունը, նա հույս հայտնեց, որ նախագահը այս անգամ կստորագրի Օնիկ Գասպարյանին աշխատանքից ազատելու վերաբերյալ իր առաջարկը։ Այսօր այցելել է նախագահին, որը հիվանդ է։ Ես հույս եմ հայտնում, որ Արմեն Սարգսյանը, լինելով բազմափորձ պետական գործիչ, կկայացնի այն որոշումը, որը բխում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի պետության կայունության շահերից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այս տարվա հոկտեմբերին սահմանադրության փոփոխություններ կիրականացնի հանրաքվեով, որով Հայաստանը կվերադարձնի կիսանախագահական համակարգի։ Նա հայտարարեց, որ սահմանադրության մեջ կան հոդվածներ, որոնք կարելի է փոխել ազգային ժողովում առաջիկա ամսվա ընթացքում։ Աշխատենք լավարկելու համար այն հոդվածները, որոնք լավարկելու հնարավորություն կա ազգային ժողովում տեղի ունեցած քվեարկությունների և խորհրդակցությունների և քվեարկության արդյունքում։ Սա մի աշխատանք է, որը պիտի անենք։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե խորհրդարանական ուժերը կընդունեն իր հունվարյան առաջարկը, ինքը կհամաձայնի արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Հակադարձելով Էդմոն Մարուկյանին, նա հայտարարեց, որ արտահերթի կողմնակից է։ Ես տալիս եմ երկրորդ հնարավորությունը և նետում եմ ես մարդ արավերը, դե եկեք գնանք ժողովրդի առաջ և ընտրության, տեսնեք ում հրաժարականն է պահանջում ժողովուրդը, տեսնեք ինչ է պահանջում ժողովուրդը։ Նիկոլ Փաշինյան ներողություն խնդրեց իր կառավարության և իրենից առաջ եղած կառավարությունների սխալների համար։ Նա ներողություն խնդրեց նաև Արցախի զոհերի ծնողներից իր բոլոր սխալների համար։ Զորափարյան, ժամը լրատվական։